Հայրենիքը սկսվում է ներսից մարդու։ Մի հատ լավ երգ կար, ռուսական, իմ կրթությունը ռուսական է, բայց դե բացի դրանից Սովետ Միության մեջ ենք ապրել կամ ռուսական կայսրության կազմում, с чего начинается Родина։ Այնտեղ այդ երգի մեջ կար, որ հայրենիքը սկսվում է հայաթում եղած աթոռից, այնտեղ չափարի այն կողմ գտնված փոքրիկ ծառից եւ այլն։ Այդ ամեն ինչը հայրենիքը, այդ ամեն ինչը պահպանել է պետք, բարելավել, խոզություն չանել, չաղտոտել հայրենիքը։ Ես դա ասում եմ ու հաճախ ինքս էլ եմ մեկ-մեկ խոզություն անում։ Միշտ չի, որ ես ինչ ասում եմ, այդ ամեն ինչը իմ մոտ անթերի է թվում։ Շատ հաճախ ինձ բռնում եմ այն պահին, երբ որ ծխելուց այդ մնացորդ, ասեմ, բիչոկ, ասեմ, պատուհանից ուզում եմ նետեմ մեքենայի։ Մեխանիկական որոշ շարժումներ կա, որ երևի բոլորի մեջ կա։ Լինել առողջ ու անհրաժեշտության դեպքում իրավունքներդ պաշտպանելու հնարավորություն ունենաս քո պարտականությունները կատարելով։ Սկզբից պետք է հաղթես ինքդ քեզ, քո մեջ եղած պայմանական սատանային, քո ապագան մթացնողին եւ դժվարացնողին, որ ցանկացածից մեջ նստած է։ Մի քիչ առաջ ես դա ձևակերպում էի որպես ծուլություն, բայց դրա մեջ մենակ ծուլությունը չի, նաև վախերն են, ասացի ոնց կարելի է այդ վախերը հաղթահարել։ Սկզբից պիտի ջիհադ անես ինքդ քո մեջ նստած այն փոքրիկ մարդուկի հետ, որին դու չես հարգում, չես սիրում, բայց հաճախ իրեն պարտվում ես։